Երկու շաբթի օրը գոմելում կայացել են պատերազմի սկսվելուց հետո Ռուսաստանի եւ Ուկրաինայի ներկայացուցիչների առաջին բանակցությունները, որը տևել է ավելի քան 5 ժամ։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ասել է, որ Կիևը դեռ չի ստացել Մոսկվայ հետ բանակցություններում ցանկալի արդյունքը։ Ուկրաինական իշխանությունները բանակցությունների երկրորդ փուլին անցնելու մասին կորոշեն պատվիրակության վերադառնալուց եւ բանակցային գործընթացը վերլուծելուց հետո։ Այժմ մենք ճանաչում ենք այն արդյունքները, որ ցանկանում էինք ստանալ։ Ռուսաստանը հայտարարել է իր դիրքորոշումները։ Մեծնից ակնդեմ կետեր են հնչել պատերազմն ավարտելու համար։ Մենք որոշակի ազդանշաններ ենք ստացել, երբ Պատվիրակությունը վերադառնակի եւ մենք գбеլուց ենք այն, ինչ լսել ենք եւ այնուհետս կորոշենք, թե ինչպես ասել բանակցությունների երկրորդ փուլին։ Ավելի վաղ Ուկրաինական Պատվիրակության ղեկավարն ասել էր, որ ռուսական պատվիրակությունը պատրաստ է Ուկրաինական կողմի հետ բանակցել այնքան ժամանակ, որքան կհանջ համար։ Իսկ Բելարուսի արտգործնախարար Վլադիմիր Մակեը հույս է հայտնել, որ ռուս-ուկրաինական պատվիրակությունները հաջորդ բանակցությունները կանցկացնեն Բելարուսա-Լեհական սահմանին մի քանի օր անց։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին եւս մեկ անգամ կոչ է արել արևմտյան երկրներին եւ ընդհանուր ռազմամիջզային համդրությունը ճոշտ պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի նկատմամբ։ Նա նաեւ հայտնել է, որ 2 շաբթի օրը դիմել է Ուկրաինայի եվրամիությանը միանալու խնդրանքով։ Մենք سرا սпасել են 30 տարի եւ ես stolagreləm Evromniusan haytը։ Դիմումն արդեն հասել է Բրյուսել եւ մենք սպասում ենք stolagermanը։ Եկել է ժամանակը։ Ռուսական բանակի եւ Ուկրաինայի զինված ուժերի միջև մարտերը շարունակվում են Ուկրաինայի տարբեր շրջաններում, այդ թվում Կիևից մի քանի կիլոմետր շեռարվության վրա։ Ռուսաստանը սկսել է հերահար հրետակոցությունները եւ ռմբակոցությունները Խարկովի վրա, չկառավարվող ավիառումբերի հարվածների հետևանքով զոհվել է ավելի քան 10 մարդ։ Այսօր տեղական ժամանակով առավոտյան ժամը 8:00 հարված է հասցվել խարկովի կենտրոնին ազատության հրաապարակում գտնվող քաղաքապետարանի շենքի մոտ հشتիր կամ արկեպայթել այս մասին հաղորդում է ունիանը Ուկրաինայի պաշտպանության նախարարը հ հրափարակել է ռուսաստանի գորուստները 4 օրվա ընթացքում ռուսների գորուստները սպանվածներով եւ վիրավորներով կազմել են ավելի քան 5300 մարդ հայտարարել է պաշտպանության նախարար Ալեքսեյ Ռեզնիկովը նրա խոսքով գերության մեջ են հակառակորդի 100 լավոր զինվորներ ու սպաներ նրանցից շատերը շատ երիտասարդ են կրեմլը նրանց վերացում է հանցագործների դարձնում մարտահասաններ նրանք տեսնում են որ իրենց ոչ ճողիկներով չի դիմավորում նշել է ուկրաինայի պաշտպանության նախարարը գորուստները ում նաև ուկրաինական բանակը Սումիի մարզային վարչակազմի ղեկավար Դմիտրի Ժիվիցկու խոսքով Սումիի շրջանի ախտերկա համայնքում ռուսական հրետանին գնդակոծել է ուկրաինական զորամասը ինչի հետևանքով առնվազն 70 ուկրաինացի զինծառայող է զոհվել Փլատակների տակիչ շարունակում են հանել զինծառայողների մարմինները աշխատում են արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը կամավորները Ամերիկայի Միացյալ Նահանգները Եվրամիությունը մեծ Բրիտանիան եւ աշխարի շատ այլ երկրներ ավելույու ավելի են խստաստնում տնտեսական պատժա միջոցները մոսկվայի դեմ Թուրքիան փակել է Բոսֆորը ռազմանավերի համար Մկրտիջ Իսրայելյան Free News ազատ լուրեր